Ֆորտունա հեռուստաընկերությունը շարունակում է լրատվությունը, բարև ձեզ։ Վանաձորը 2019 թվականի երիտասարդական մայրաքաղաքի բանալին հանձնել է Կապան քաղաքին։ Տեղի է ունեցել հանդիսավոր միջոցառում, որի ժամանակ խոսել են տարվա ընթացքում Վանաձորի ունեցած ձեռքբերումների ու իրականացված բազմաթիվ ծրագրերի մասին։ Վանաձորը երիտասարդական մայրաքաղաք 2019-ի տիտղոսը փոխանցում է 2020 թվականի երիտասարդական մայրաքաղաք ճանաչված Կապանին։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի հարցերով նախարարությունից, Վանաձորի ու Կապանի համայնքապետարաններից ներկայացուցիչներ, վանաձորցի ակտիվ երիտասարդներ ու բազմաթիվ հյուրեր։ Մինչ բանալու հանձնումը ներկաները նախ խոսում են տարվա ընթացքում իրականացված բազմաթիվ ծրագրերից, որոնք միտված են եղել համայնքի ակտիվացմանն ու զարգացմանը։ Ես պատիվ է այսօր այստեղ գտնվել և փոխանցել նախարարության և նախարարի ջերմ ողջույնները վանաձորցիներին, Վանաձորի երիտասարդներին, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս։ Երկար ժամանակ հրամցրել են շատ տարբեր հետաքրքիր գաղափարներ, որոնցից մենք ինքներս մեզ համար մեր ընկալումների միջոցով ընտրել ենք մեզ համար կարևորը։ Եվ եթե մենք կարողացել ենք ընտրել մեզ համար կարևորը և այդ կարևորի հետևից գնալ, սա քաղաքացու նվաճումն է։ Մեր Վանաձորը կարելի համարել խորհրդանշականի իմաստով մենք 19 թիվն ենք, ճիշտ է հանձնում ենք Կապանին, բայց ես կարծում եմ, որ Վանաձորը պիտի լինի արդեն նոր որպես երիտասարդության քաղաք։ Եվ այս իմաստով ես վստահ եմ, որ մեր քաղաքը երիտասարդության, ինչ ասեմ, նոր գաղափարների սիրո քաղաք է և պետք է իր առաքելությունը պատվով ստանձնի ու շարունակի։ Այս մեկ տարվա ընթացքում Վանաձորում իրականացվել են բազմաթիվ ծրագրեր, որոնք ուղղված են երիտասարդների սոցիալական, տնտեսական, քաղաքական, մշակութային ու մարզական ակտիվության զարգացմանը։ Իսկ 2020-ին հայտ ներկայացրած քաղաքներն են եղել Հրազդանը, Արմավիրը, Գավառը, Կապանն ու Գորիսը։ Փորձագետները այցելել են քաղաքներ ու վերջնական եզրակացության արդյունքում հաղթող է դարձել Կապանը։ Վանաձորը խորհրդանշական տիտղոսը փոխանցում է մեկ այլ քաղաքի, բայց համայնքապետարանից վստահեցնում են, որ շարունակելու են քաղաքը զարգացնել նույն ոգով ու գաղափարախոս 2019 թվականը Վանաձորի համար իսկապես ձեռքբերումների տարի էր և բուրըն շինարարական գործերի, ես կարծում եմ, որ Կապանը նույնպես կունենա այդ ձեռքբերումները, առիթից օգտվելով մի անգամ եւ շնորհավորում եմ հարգելի կապանցիներին և պատրաստ ենք առանց այսպես, ինչ ասեմ, մի քիչ բանով, բայց մեծահոգաբար բանալին փոխանցել ձեզ սիրելի կապանցիներ։ Սիրով կընդունենք խորհրդանշական բանալին մեր սիրելի Վանաձոր քաղաքից և ես ցանկանում նշել նաև, որ Վանաձորից հետո Կապանը որպես երիտասարդական մայրաքաղաք ճանաչել ունի տրամաբանություն։ Միջոցառումը եզրափակվում է երաժշտական տարբեր կատարումներով, ինչը ապահովում է ներկաների բարձր տրամադրությունը։ Տաթև Հակոբյան, Մհեր Թադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, մոլորակ։ Թողարկման այս հատվածում մի օրինակելի անհատ ձեռներեցի մասին, ով դարձել է համացանցի հիթ։ Իր հացի արտադրամասով նա կարողանում է ոչ միայն հոգալ իր ընտանիքի ծախսերը, այլ նաև աշխատանք ապահովել այլ մարդկանց համար։ Քնում եմ, որ արթնանամ։ Չեմ քնում, եմ, որ արթնանամ։ Տասիկ տարեկանից աշխատում։ Ես փուրը փակվել էր, չէին աշխատացնում, 95 թվին ուղարկեցի, ինստեղ ցեխ ընդունեցի, ու սիրում եմ ես աշխատանք։ Մարդիկ մինչ որ մի ցեխ են դնում ու ուզում են միանգամից միլիոնատ է դառնում, այդպես բան չի լինի, պետք է դիմակայես, մի քանի ամիս, մի տարի, պետք է դիմանաս, ոչ թե ասես, «Վայ, չկա ու բրծա»։ Ձվերվա սեզոնին ես իմ աշխատանքի կեսն եմ կատարում, որովհետև ձմեր տներում շատ թխում են, դիմանում են։ Կյանքում ալյուրի ձերտված չեմ եղել, ու միանգամից իրոք աշխատել եմ, ու ամեն գործ, խմոր խունցելուց, միջև հաց թխելը,
ոչ մի բան չեմ վախեցել, աղջկեք, ասում եմ, վարկից վախում չես, ասում չէ, դուք էլ վերցրեք, բայց տեղին օգտագործեցեք, ոչ թե կահույք առեք, տանը դրեք, չէ, գործի դրեք, ես արդյոք գնացած չկա, երեխայեմ ունեցե 6 ամսեկանից, երեխին գոքից աշխատել եմ, Ռուսաստան գնացողներին ասում եք, ընդեղ եք խոսպահում, եկեք ստիպահեցեք, գնացողը խուլորևը չեն լավ ապրում, ով աշխատման այլ ապրում։ Պատերազմի տարիներին հացից փուրը աշխատել էր, բանվորներս չէին գնում, ասում ինձ թողեք դուրս եկեք, ասում ինձ չէ, բայց ձեզ ոնց թողեք, մահացնով թխի ժողովրդի, ես էլ եմ կանգնած եղել, մի քանի անգամ գնացի, մի անգամ էլ ուզի գնամ, օղորմացի Գյագորի Էդոյինք ասեմ, կա ձերս պրոնսանց, ուր ես գնում արա դու, ասում ես էլ եմ ուզում, էլ կռվում, մետիկ ջան, ասես դու քերակու հացը թխի մեզ հաստու, մենք կկռվենք, մենակ հաստու մեզ, նրա բարերը հլա չեմ մոռանում, ինչ ունեմ դժվարություն, իմ դժվարությունը մենակ բանվոր, բանվորի աշխատի, եկ օդվարը նկարամ, խոտի տամ սկսեմ աշխատելը, եթե բանվորլի, ու կարամ, ամբողջի ջևանի նկարամ, մատակարեմ, միջև 5-ից 7 տոննա կարամ հաստամ, այն այ պարնիկ եմ դրել, ինձ ասում են չի մարս դրել, ասում լավ եմ, այ դրել եմ, ինչ ալեմ, ես տարի որ քաղաքչելեմ ամենա մերած մի տոնից ավել պամիդոր եմ քրել, 200,000 դրամ տվել ենք ջերմոցին, որ բերել են տեղադրել, արդեն ես 300,000-400,000 առել եմ, ես էլ խոզերս են, ընդամենս նրանք համարյա 5 ամսեկան են, այ ես կլետք են, շատ արտակարգ սորթ են, խելոք, լավ, ըհը, խելոքներ ջան, այ, վեկաս, վեկաս տիրից, հեղի են ես երկուսը, այգեհոյդ գյուղի պես երևի, որ աշխարհը չլի, որ այսքան միրգ կա, մանավանդ անտառները, ինչ ասես կա, մարդիկ հավաքում են բերում, ստեղից մեկ է տանում են, հասցում Երևան կամ ինչ ու միտեղ, որ ինչ այնտեղ տոպեկի տան ծախել։ Իս չիլի որ տես մի զավոտ լի տեղում, մարդիկ բերեն տեղ ու տեղ հանձեն, տեղում արտադրվի, տեղում բաց թողում։ Հեն դպրոցուն ենք մեր տայել են գյուղի են ծայրամասում սարքելու, փակվեց այդ դպրոցը, մի հսկայական շենք կա, նա կարելի է կարի արտադրամաս դրած, նա կարելի է կամպոտ, մամպոտի բանի ամեն ինչի պահածոների զավոտ սարքած, իզուր տեղն ենց մնում է խի ամենում, հեմի ծառ են, ես ակոտրատում են դերքի տակ, կարալյոգից բրծած ամեն ինչով, ինչ ասես կա մեր գյուղում, տոքի վինել կա, ամեն ինչ կա էլի, նույնիսկ մանդարինը, անցյալ տարի եմ դրել, եթե զմերան ցակացրել են, հայ բացոցիա, աճում եւ մնում է, ամփուշ մոշա գոչում, ես այս տարածքը լրի մոշ եմ գցել, խաղողը հանել եմ մոշ գցել, որովհետեւ սա ավելի ձեռը դու հասցնա, չենք քնում հասնում ենք, ով չքնի աշխատի կհասնի, ով չէ ոնց կհասնի, նուրն է, ամենապակաս չլի չլի վրա մի 100 կիլո նուր կա, ես մուշմուլայա, որստեղ եք Հայաստանում երևի մենակ մեր գյուղում կարող ալի, ոչ մի ծախս, ինչ ես անում նրի վրա, ոչ մի բան, ոչ թզի, ոչ նրի, ոչ կարալյոկի, դրանց ոչ մի ծախսը չեն ուզում, թե մի բանվորական ուժը դժվար է սուճարը, ինձ բանվորները պետք ամառը այգում աշխատելու գնում ես, ասում ես, բա չէ, չեմ գալիս, նպաստը մի քիչ անգելացնում եմ մարդկանց, որ գյուղացին եթե ունի կով, նրան նպաստ չի հասնում, ես մարդիկ ում ուներ մի հատ կամ երկու հատ կով, վեկալան մորթեցին, ծախեցին, կերան, նպաստ ստանան, թող ասի ում ունի 10 կով, նպաստ ենք տալիս, դիտես սա մեկ 10 կով կպահեն, կպահեն, համ կովից օգուտ կան, համ նպաստը կստանան, բզարում եմ, ես էլ եմ մարդ, օգնում եմ, բայց անում եմ էլի ասում, ոչինչ ես էլ անեմ, մրտանը պատերազմա, հարսով, տղերանցով, նույնիսկ թորը ես էլ ասում, պապիկ տանը մնա էլի, ես քան է թորըս, մի գնա բաղը, բայց չեմ կարում, դրել եմ, արել եմ, ոնց չգնամ, իմ հանգիստ իմ այգիներն ա, եթե արդեն մի քիչ ներվայնանում եմ, արդեն մի քիչ հոգնում եմ, ջիպ ունեմ, նստում եմ, մտնում, այգիներս մի հատ պատտում, ասում այ, գյուղից 3 կիլոմետր հեռավորությունը, այն ա, գծերը Էրեոմ ա, մեր սահմանապահներն են ընդեղ կանգնած, ընդեղից այն մեծ օբուսեն կողմն էլ արդեն նրանք են, ադրբեջանցի ուղիղ պրիցելի տակ են, երբ ուզեն կարախպեն, եթե վախ ենք պետք ա չապրենք, ուրեմն քոչ ենք գնանք Երևան երրորդ մասում կամ հրապարակում ապրենք, բայց մեր գյուղն ամ մարդ թողենք, ոնց կարանք թողենք մենք մեր գյուղը, գյուղացի ոչ մինել համարա դուրս չի եկել, փախչող մարդ գյուղում չկա, ստարյադի տակին աշխատել են, հիմի խիչ պետք աշխատել, հիմի պարկ ասում լավա, մեր պոստավիկների մատաղ պահամ են մարդիկ, մենք է խաղաղ ապրում ենք ստեղ, որ ռոքման սիստեմը ես եմ քաշել, այն այ են վերևից, զանգում եմ նասոստին փոշտը նա մերես կայալավանում, զանգում եմ, Թարիկ ջան, ջուրը կմիացես, ոս ման բատամ էլ ախպեր ջան, ջուրը տալիս, 10 հոգով չեն կրում ջրի առաջ, գարի եմ ցանել,
Ուղղակի անձրևները չթողեցին նոր հնձենք, նորից արդեն դուրս է եկել, առանց վարելու, առանց մի որևէ բանի, 5 հեկտար տարածությունը, ես ցորենի դաշտն է եղել, հնձել եմ լրիվ, եգիպտացորենը հեկտար ու կես է, այնտեղ ծառերն է, այդտեղ կա ձմեր ու կես ծառերի արանք մնարած, մի 5000 մետր, թուզն է, կարելյոկա, գիլասներն է տարբեր տեսակից, Իրանի ունեմ նոր դրած, դեղցին է շատ, ձմերուկը, ես է ծածկել եմ, որ ճամփի չերևա, որ գան փոքեն, ասմեն չիլը, բա ոնց ալեմ, ես լպուճուրա, մեր չերին ընդեղ կա 10-12 կիլոմետր ձմերուկներ կա, ասմեն Արայատյան դաշտավարի ունմա մեզ մոտ չիլը, խի չիլը, ամեն ինչին ջուրն է, ջուրը տվիր կլի, խնդրեմ, եկեք, արի վեկով, հլա մի հատ համը տես, համը. Հիմա Oriflame ընկերության անակնկալի մասին, ընկերության մասնագետները վանաձորցի կանանց և աղջիկներին բացահայտել են միշտ երիտասարդ մնալու գաղտնիքը, կոսմետիկ միջոցների ճիշտ օգտագործումը, մանրամասները տեսանյութում են։ Ինչպես խնամված տեսք ունենալ, ինչպես մնալ երիտասարդ ու միշտ հմայիչ։ Օրիֆլեյմի ներկայացուցիչները վանաձորցի կանանց ու աղջիկների համար բացահայտում են նորաձև ու ոճային լինելու գաղտնիքները։ Հյուրասիրություն, լավ երաժշտություն, բարձր տրամադրություն ու ամենակարևորը օգտակար խորհուրդներ իրենց գործում հմուտ մասնագետներից։ Սրանից զատ դիմահարդարման և նորաձևության մաստեր կլաս, կերպարանափոխություն, ֆոտոսեսիա, այս ամենը կազմակերպվել է ռուսերեն հայտնի Դիվիշնիկի հայկական տարբերակով, աղջիկ միայն կանանց ու աղջիկների համար։ Կփորձեն կանանց և աղջիկների մի փոքր դարձնել էլ ավելի երջանիկ, էլ ավելի ուրախ, հավես մտնոլոր ստեղծել և մեր կողմից ասած մի փոքր նաև ինքնավստահություն հաղորդել, որովհետև մեզ համար գեղեցկությունը միայն արտաքին տեսքը չէ, Oriflame ընկերության համար, այլ այն է, թե դու ինչպես ես զգում, ինչպիսի կյանք ես վայելում, ինչպիսի կենսակերպ ունես։ Oriflame-ը եվրոպական շվեդական ընկերություն է, գեղեցկության բնագավառում ունենալով գրեթե կես դարի փորձ ու հաջողություն, ընկերությունը մնացել է իր առաքելությանը հավատարիմ՝ իրականացնել երազանքներ։ Երազանքներ իրականացնելու հնարավորությունը դարձել է ընկերության այցեքարտը, եւ այս խոստմանը հավատարիմ մասնակիցներն աշխատում են միայն բնական բաղադրիչներով։ Ուզում եմ պատասխանել բոլորին, իմ կարծիքով առնվազն, որ Գյոտեի շատ հանրահայտ ասացվածքով, որ հետևել նորաձևությանը ծիծաղելի է, իսկ իրենից ետ մնալը անհեթեցություն։ Մենք Oriflame-ում վստահ ենք, որ գեղեցկությունը դա առաջին հերթին կնոջ ինքնավստահությունն է, իր անհատականությունն է և նորաձևության մեջ լինելու է միշտ անհատականությունը, որ ընդգծված է, որը գեղեցիկ է, որը հաճելի է և էսթետիկապես հաճելի արտաքինի համար, բայց ամենակարևորը, ինչպես է կինը ինքն իրեն զգում, վստահությունը։ Տաղավարներում ներկայացված է Oriflame ընկերության արտադրանքը, ներկաները հնարավորություն ունեն ծանոթանալ կոսմետիկ միջոցներին, իմանալ դրանց օգտակարության ու արդյունավետության մասին։ Հզոր միջոց է, խորհուրդ են տալիս բոլորին, օգտվել, եթե մի անգամ օգտագործեն, հաստատ եք այլ միջոցներ չեն էլ ուզենա նույնիսկ անունը լսել, որտեղ վերջն է։ Օրվա մոդելները դիմահարդարումից գոհ են, ասում են կոսմետիկ միջոցները թեթև են, ընկերության արտադրանքը օգնում է բացահայտել ճիշտ դիմահարդարվելու գաղտնիքները, այսուհետ ինքնուրույն ու կատարյալ դիմահարդարում ստանալը ավելի հեշտ կլինի։ Ինչպես կարող են տան պայմաններում ստանալ գեղեցիկ դիմահարդարում Oriflame-ի ապրանքատեսականիով, որը բավականին բարձրորակ է և ինձ թվում է յուրաքանչյուր աղջիկ ունի իր տանը գոնե մեկ պրոդուկտ։ Ընդհանուր միջոցառումից շատ գոհ եմ, շատ հավես անցավ, մթնոլորտը շատ դրական էր, ինձ նույնպես շատ դուր եկավ։ Բազմաթիվ անակնկալների, խաղարկության ու նվերների կողքին միջոցառման ավարտին ավելանում է ևս մեկը՝ fashion ցուցադրություն, որի նպատակն է կանանց ու աղջիկներին ծանոթացնել նոր տարվա տրենդներին ու գույներին, ինչպիսի հագուստ ընտրել, որոնք են ավելի մոդայի, ինչպես ստանալ գունային ճիշտ համադրություն, այս և այլ հարցերի, որոնք կանանց համար առաջնային են ու կարևոր, Oriflame-ի ներկայացուցիչները օգնում են գտնել սպառիչ պատասխաններ։ Տաթև Հակոբյան, Մայրտադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։ Իջևան քաղաքում ավարտվել է մանկապարտեզի շինարարությունը։ Կարապետյանների ընտանիքը 3.5 միլիոն դրամ է հատկացրել, որպեսզի կառույցը օր առաջ գործի։ Սարգիս Գոքորյանը եղել է մանկապարտեզում ու ծանոթացել պայմաններին։
Նախիջևան քաղաքում արդեն գործում է Կարապետյան ընտանիքի միջոցներով կառուցված գերժամանակակից մանկապարտեզը, որը իր դռները բացել է 120 երեխայի առջև։ Մանկապարտեզի պաշտոնական բացումից հետո այստեղ նախնական կրթություն կստանա շուրջ 200 փոքրիկ։ Իջևանի քաղաքապետի պաշտոնակատարի խոսքով մանկապարտեզի կառուցումը առանձնակի նշանակություն ուներ։ Քաղաքում մանկապարտեզ չհաճախող երեխաների թիվը զգալիորեն կրճատվել է։ Նախակրթարանի կառուցումը շատ կարևոր խնդիր լուծեց համայնքի համար։ Երկրորդը աշխատատեղերի առումով, որովհետև մոտ 20-25 աշխատակից է լինելու նախակրթարանում։ Ես մեր խորին շնորհակալությունն եմ հայտնում անձամբ իմ կողմից և համայնքի կողմից Տաշիր բարեգործական հիմնադրամին նման շենք կառուցելու և համայնքին նվիրելու առիթով։ Մայրիկներն արդեն մի քանի օր է երեխաներին դաստիարակելու պատասխանատու գործը կիսել են մանկապարտեզի աշխատակիցների հետ, ասում են երազում էին նման մանկապարտեզի մասին, հիմա վստահ են իրենց փոքրիկները ավելի պատրաստված դպրոց կգնան, բացի դա լիովին հանգիստ կլինեն, տաք ու հարմարավետ մանկապարտեզից երեխաները նույնիսկ տուն վերադառնալ չեն ցանկանում։ Երեխաների համար ամեն ինչն էլ պայմաններն էլ լրիվ լավ ստեղծված են։ Ես մանկապարտեզը ոնց որ մտածում եմ, որ պետք է լինի, այդպես էլ տեսնում եմ, պայմանները շատ լավը, խոհանոցի սանիտարիան գտնվում է բարձր մակարդակի վրա։ Սպասել եմ, որ այս մանկապարտեզը բացվի, որ իմ բալիկը հաճախի այստեղ, պայմանները գալով եւս համոզվեցի, որ ճիշտ եմ որոշում կայացրել ես։ Ստեղծված են բոլոր պայմանները երեխայի մանկավարժ հոգեբանական դաստիարակությունը լիարժեք կազմակերպելու համար։ Իրենք փոքրիկները թեև մի քանի օր է ինչ հաճախում են, արդեն լիովին ընտելացել են իրենց երկրորդ տան հետ, փորձում են հիշել, թե ինչպես է անցնում նախակրթական հագեցած օրը։ Ձեր մանկապարտեզը լավն է։ Հա, շատ լավն է։ Բռնում ենք ձերերում զուգերոքի մեկ ճաշարան։ Գնում ենք ճաշարան ու ընկերաններ մեզ բաները սովորացնում, տարերը սովորացնում։ Ասում է, որ օրինակ աշնան եղանակները, տարվա եղանակները կար ու նամարա շնձում է։ Մանկապարտեզում խաղալիքներով խաղում։ Մեկ է սովորում ենք մենք։ Սովորում ենք թիվերը, մեկ էլ մենք սովորում ենք կենթանիները, մեկի սովորում ենք մենք եղանակները։ Նորակառույց մանկապարտեզի տնորենը փորձում է ոչինչ չմոռանալով պատմել նախակրթարանի պայմանների մասին, վերջում միևնույնն է ավելացնում է, սա դեռ ամենը չէ։ Պայմանները շատ հագեցած են եւ զարգացած, ամեն ցանկացած հարմարություն, ցանկացած պահանջված անդրաժեշտ հարմարություն այստեղ մենք ունենք, խմբերը հագեցված են ամեն ինչով, խաղալիքներով, բազմազան զարգացնող խաղերով, գրքերով։ Խմբերում ունենք առանձին հատկացված տարածք, որը նախատեսված է ննջասենյակի համար, նաև առանձին խաղասենյակներ, ինչպես նաև առավելությունը մեր նախակրթարանի համեմատած մյուս նախակրթարանների հետ, մանկապարտեզների հետ, մեր խմբերը, սաները ճաշում են ճաշարանում, որը շատ մեծ առավելություն է։ Ունենք դահլիճ հատկացված մեր պարի, երգի դասերի համար, եւ մեր սաները այստեղ պետք է ուսանեն ֆրանսերեն, անգլերեն, ռուսերեն։ Տաշիր հիմնադրամի միջոցներով կառուցված մանկապարտեզը կրում է վաստակաշատ մանկավարժ Ամալիա Կարապետյանի անունը, ով արմատներով Իջևանից է։ Մանկապարտեզում իրենց առջև խնդիր են դրել, պետք է լավագույնս շարունակեն հազարավոր աշակերտներ կրթած ու դաստիարակած տիկին Ամալիայի գործը։ Մենք պետք է այնպես աշխատենք, որ մեր գործունեությունը համապատասխան լինի Ամալիա Կարապետյանի անվանը եւ նրա գործունեությանը, ինչպես նաեւ նրա մանկավարժական աշխատանքին։ Նախակրթարանը կոչվում է Ամալիա Կարապետյանի անվան նախակրթարան, որը եւ հանդիսանում է Կարապետյանների մայրը, քանի որ մայրը եւ Իջևանից է, Տավուշցել ծագումով Գանձաքար գյուղից է։ Հաշվի առնելով համայնքապետարանի միջոցների սղությունը, Կարապետյանների ընտանիքը 3.5 միլիոն դրամ էլ տրամադրել է մանկապարտեզի առաջիկա ծախսերը հոգալու համար։ Իհարկե հպարտություն է, հատկապես երբ այդ ներդրումներն արվում են նմանատիպ կազմակերպություններում, այսինքն նախակրթարաններում,
իհարկե դա ավելի առավել է գնահատվում, քան ներդրումները այլ բանակավարներում։ Կարապետյանների ընտանիքի 5 միլիոն դոլար ներդրմամբ մանկապարտեզաշինության ծրագիրը շարունակվում է Տաշիրից, Ստեփանավանից և Ալավերդուց հետո։ Իջևանի մանկապարտեզը 4-րդն է, որ արդեն հաջողությամբ գործում է, իսկ Սպիտակի մանկապարտեզի շինարարությունը կակտիվանա գարնանը։ Այս ծրագիրը բարերարների ընտանիքի որդեգրած այն քաղաքականության հիմնակարն է, որով փաստում են ավելի լավ պետություն կառուցելու գործը պետք է սկսել կրթության ոլորտից ու հենց նախակրթարաններից։ Սարգիս Գոքորյան, Մայր Թադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն։ Մեր լրահոսը այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։